Գաղափարը ծնվեց դեռ 14 թվականից, երբ ես դեռ ուսանող էի, շողերի հետ խաչատրան, մտածում էինք տանիքներ էինք բարձանում, մտածում էինք այդ մտահղացման մասին, երբ ես արդեն ավարտում էի 16 թվականին, մենք դիպլոմային աշխատանքը փորձեցինք անել տանիքում, պարզվեց, որ ստացվում է իդեան, այսինքն այն ծիծաղալու գաղափարը սկզբից թվում էր, թե հիմա գաղափարը, բայց ստացվեց կողքի հայացներով ելնելով էլ, այսինքն մարդիկ ծիծաղում էին այդ գաղափարի վրա, մենք բարձրացեցինք տանիք մարդկանց, մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ ու հասկացանք, որ միշտ գալիս են, մենակ հրավեր ա պետք իրանց, ու տենց սկսեցինք խաղալ։ Քաղաքակրթությունը հանկում է ապրում, կարմեզել է կոտարդիկուն ամորդ կայսրության վերել կը, ոչ, հիանալի գիրկ է ամեն մարդ պետք է կարդանիք։ Թոմը գնալով իմաստանում է։ 16 թվականից կամած-կամած ամեն տարի մեկ ամիս ավել խաղալով ամռան շրջանում, սկսեցինք խաղալ տանիքում ներկայացումներ, ամեն տարի նոր ներկայացումներ ունենք, այս տարի մեր խաղացանկում մեծ ընկերտի Ֆիջերալդի գործը և ակվարիում ներկայացումը Պատրիկ Մարվեի, երկու տարբեր ռեսուրներ են աշխատել հրավիրված, Ֆրիդա Յորկը և Սամսոն Մովսիսյանը։ Այսպես, դերասանները տարբեր թատրոնի դերասաններ են, այսինքն իրենք ընտրվում են ըստ ներկայացման կերպարների, այն դերասաններ, ովքեր արդեն 2-3 տարի մեզ մոտ խաղում են, ակնհայտ տարբերվում են մնացածից, ովքեր նոր են գալիս, որովհետև այդ վախը կա բաց տարածության մեջ, հիմա տեսնում ենք, այդտեղ դժվար է ինչ-որ հանդիսատեսին ասել, որ դու ինձ վրա կենտրոնացի, ոչ թե երկնքի, որը որ քեզանից սիրուն է։ Դժվար է դերասանի համար առաջի անգամ խաղալ, որովհետև թատրոնի հնարավորությունը, հենց շենքի հնարավորությունը չկա, չկա ակուստիկա, բեմը շատ մոտ է հանդիսատեսին և ամեն ինչ ավելի պարզ է երևում, դժվար է թաքցնել ինչ-որ սխալներ կամ հուզմունքը, արտակարգ իրավիճակները շատ են, մենք խաղացել ենք ուժգին քամու ներքո, խաղացել ենք կարկուտի տակ, նույնիսկ դեկորը անկել վրեց, այդպես անդրևի տակ ենք խաղացել, բայց հետաքրքիրը այն է, որ և հանդիսատեսը, և դերասանները այնպիսի, չգիտեմ, ատմոսֆերայի մեջ են, որ ոչ ոք չի ուզում հենց այդ պահին ավարտել ներկայացումը։ Եթե որևէ բանի կարիք ունենաք, դիմեք ծառային, հիմա կմոտենամ ներեսեք։ Ես նրան պատկերացնեի, ձեր քեր ու կարմիր դեմրով, ո՞վ են, ճանաչում եք նրան։ Գեթպի անունով մեկ է։ Ուզում եմ ասել, որտեղից է, ինչ զբաղվիքիդ է։ Ինձ թվում է, որ նա ամենակարևոր տարերից մեկն է դա, փորձարարությունը, այսինքն պետք է մենք արվեստի մեջ անընդհատ փնտրենք, գտնենք, թեկուզև կորցնենք, երիտասարդ ենք ու ընկնելուց պիտի չվախենանք, մենք չենք վախենում ընկնենք այս գաղափարի շուրջ, բայց չընկանք, միամիտ այդպես ստացվես, չգիտեմ, որ ոնց, երևի այդ մեր էնտուզիազմներ, այդ ուսանողական էնտուզիազմներ, ոնց անենք, ինչպես անենք, մեր երազանքները, ուղղակի փորձեցինք երազանքները նպատակի հասցնել, ոչ թե մենակ երազել։